26 տարի ապրում ենք այս տնակում, փայտե տնակում, մեզ սկզբից տվեցին, ասեն 5 տարի, հետո 10 տարի, բայց 26-րդ տարին ապրում ենք այս տնակում։ 20 գյուղական բնակավայրում 169 անոթևան ընտանիք սպասում է բնակարանի։ Շիրակ, Ջաջուր, Հացիկ, Մայիսյան և Երկրաշարժից տուժած մյուս համայնքներում կորցրած բնակարանները ստանալու հույսով 37 ընտանիք 3-4 տարի առաջ պայմանագիր է կնքել կառուցապատող Glendale Hills ընկերության հետ, տնամերձների ցողակտորներ հատկացրել սեպականության իրավունքով ու հայտնվել սպասողի դերում։ 37 պայմանագրեր ունեին կնքված Glendale Hills կազմակերպության հետ և իրենց այն տնամերձ ցողամասերը, որտեղ նախատեսում էր կառուցել բնակելի տուն, նվիրատվության կարգով տրամադրել էին Glendale Hills կազմակերպությանը, որը նաև գրանցել էր իր անվամբ, սեպագանության իրավունքի գրանցում էր կատարել, վկայականներ էին հանել։ Մոտ մեկ ամիս առաջ Շիրակ համայնքի անոթևաններն ու գյուղապետը հանդիպել են քաղաքաշինության նախարարի հետ, իրենց հողերի ճակատագիրը պարզելու նպատակով։ Վերջիններից վստահեցրել են, որ հողերի վերադարձը բնակիչների համար քաշքշուկ չի ստեղծի։ Մարդիկ բարձրացրեցին, որ խնդիրներ չունի, այդ հարցը կլուծվի, կարգավորվի, 17 թվականին էլ երևի թե գումարային տեսքով այդ 30 ընտանիքին այդ գումարը տան։ Նոր եմ գնաց նախարարի մոտը, այս տարի ասում է 17 թվին, ինչքան սպասենք, արդեն ընկան են խապը, հույս չունենք, միշտ ընտրություններին ընտրել ենք իրանց, որպիսի մեր տան հարցը ապահով են, այս փոքր երեխուն ես ինչ պատասխան եմ տալու, որովհետև այս երեխեն մանկությունը չի կարողան նորմալ անցկացնել։ 4-5 անգամ գնացել ենք, միշտ ասում են գնացեք կեղնի, այս տարի կեղնի, մյուս տարի կեղնի, մանձկ ձգելով հասին են այսօրվան։ Մենք էլ ապրում ենք ծանր վիճակում, շատ ծանր վիճակում են ժողովուրդն ապրում, էդիկ ապրել չի, էդիկ գոյատևում ենք։ Glendale Hills-ն այս պահին ճանաչվել է սնանք, լուծարային հանձնաժողով աշխատանքներ է իրականացնում։ Թե այս ամենից հետո ինչպես է կարգավորվելու գյուղական համայնքներում անոթևանության խնդիրը դժվար է ասել։ 2016 թվականի համար ծրագիր չկա, իսկ 2017-ի մասին խոսելը վաղ է համարվում։ 3 տարբերակ կա, դրանք քննարկվում են, մեկը այդ տնամերձ ցողամասերում բնակելի տան կառուցումն է, երկրորդը ֆինանսական աջակցության տրամադրում է բնակարան ձեռք բերելու համար և երրորդը բնակարանի գնման վկայագրերի տրամադրումը նորից բնակարան ձեռք բերելու համար։ Այս 3 տարբերակներից մեկը կգործի հավանաբար 2017 թվականին և երկրաշարժից վերջին անոթևանները, դրանք գյուղական բնակավայրերից կլինեն, կապահովեն բնակարաններով։ Այս տարի բնակարանաշինական ծրագիր կիրականացվի միայն Ախուրյան համայնքում, այն ամբողջությամբ ծերպազատվելու է անոթևան ընտանիքներից։ Ալբերտ Մարկարյանի փոխանցմամբ Ախուրյանում ավարտին է հասցվելու Glendale Hills-ի կիսաթողած աշխատանքը և վերջապես շահագործվելու է 3 բազմաբնակարան շենք 104 բնակարանով, եւս 33 ընտանիքի էլ տրամադրվելու է բնակարանի գնման վկայագիր։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։